մենք այդ քարտեզներին չենք հասել բանակցություններով։ Դա բանակցությունների թեմա չի եղել։ Երբ որ արձանագրվել է, որ մենք դեռևս Պրահայում արձանագրվել է, որ Ալմաթայի հռչակագրի հիման վրա մենք ճանաչում ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, մեր խնդիրն է եղել պարզել, թե խորհրդային միության փլուզման պահին իրավական ուժ ունեցող քարտեզը որն է, որոնք են քարտեզները, որոնք խորհրդային միության փլուզման պահին ունեն իրավական ուժ, ոչ թե ավելի լավն են, ոչ թե ավելի վատն են, այլ խորհրդային միության փլուզման պահին ուժի մեջ գտնվող քարտեզները, եւ եկել հասել ենք այս քարտեզներին։ Երկրորդը, այսինքն ձեր ասածը արդեն գալիս լրացնում է, որովհետեւ դուք ասում եք, կասեք, որ չի Գերագույն խորհրդում եւ այլն, դա էդ է, այլ կերպ վերաձևակերպած։ Իրավական, տեսեք, ես ուղղակի ձեր խոսքին եմ հղում անում։ Ասում եք մեծ մասամբ Հայաստանի տարածքում ա եղել, մեծ ինչ նշանակում մեծ մասամբ, այսինքն, հա, բայց հիմա դուք ինչ գիտեք, ես ասելով քյարքի, ես ինչ տարածք նկատի ունեմ, մեծ մասամբ նկատի ունեմ, թե փոքր մասամբ նկատի ունեմ, չէ, նկատի ունեմ, դա այդ հարցերը սահմանազատման հետագա հարց է, էլ չեմ ասում, ես նախորդ հարցերից մեկին պատասխան ասացի, դեռ պարզ չի, ոնց կլուծենք այդ հարցերը, կլուծենք ինչ, ընդհանրապես մենք ուզում ենք փոխադարձաբար, Ադրբեջանն էլ, մենք էլ, ուզում ենք անկլավ, էքսկլավ ունենանք, թե չենք ուզում, դա մեր կյանքը հեշտացնում է, թե բարդացնում է, էս էլ է մտածելու հարց, եթե երկկողմ գանք են եզրակացության, որ մեր կյանքը բարդացնում է, ուրեմն պետք է լուծումներ գտնենք, եթե գտնում ենք, որ մեր կյանքը հեշտացնում է, ուրեմն ուրիշ լուծումներ պետք է գտնենք։ Ադրբեջանը ասում եք չի ընդունել, որ իրավահաջորդ է, էլի ուզում եմ ասել, մենք արդեն Ադրբեջանի հետ ունենք վավերացված, պարտադիր իրավական ունեցող ուժ, փաստաթուղթ, որտեղ ընդգծվում, այսինքն երկու երկրներում վավերացված, որ Ալմա-Աթայի հռչակագիրը սահմանազատման համար բազային սկզբունք է, եւ մենք ընդունել ենք անկախության հռչակագիր, որտեղ ընդունվել է Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա խաղաղությունը, եւ մենք ունենք նախաստորագրված խաղաղության համաձայնագիր, որ մենք Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա եւ ճանաչելով նախկին խորհրդային միության հանրապետության սահմանները այս հենքի վրա ճանաչում ենք մեր միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ քաղաքական անկախությունը։ Ինչ վերաբերում է ատամներին, այդ ինչ որ հանվել է, այդ իրականում պրոթեզ է եղել։ Եվ ես այդ եմ 2020 իրական Հայաստանի գաղափարախոսության այդ եմ փորձում բացատրել։ Այդ որ ասում եք այդ ատամները, այդ որ չեմ ուզում ոչ մեկին նեղացնեմ, բայց ինչ որ կազմակերպություններ եւ գործընկերություններ, որ մեր իբր անվտանգությունը երաշխավորում էին եւ մեծ տարածաշրջանում իբր ուժեղի դիրքերում էին դնում, դա ատամ չէր, դա պրոթեզ էր։ Եվ այդ պրոթեզը ես եմ հանել, բայց այդ պրոթեզի տակ կան փչացած ատամներ, որոնց ներվերը հանած չի եւ որոնք ցավում են։